Նախ հեղափոխությունը 18 թվականին եղել է ոչ թե որպեսզի նախկինները հօդս ցնդեն, արտագաղթեն կամ նախկին բարքերը վերցնեն գնան, այլ որպեսզի նախկին բարքերը չլինեն իշխանության։ Հետևաբար մենք չէինք պատրաստվում ոչ մեկին ոչ պատերի տակ գյուլել, ոչ արտաքսել երկրից, ոչ մի բան։ Իսկ 18 թվականից հետո նախկին երկու նախագահների ուժերը հայտնվեցին խորհրդարանում, որովհետև քաղաքացիները ընտրեցին այդ մարդկանց։ Բայց ես վստահ եմ, որ անգամ նրանց ընտրած քաղաքացիները երբեք չեն մտածել, որ իրենց ուժերը կարող են նաև կազմակերպիչ լինել և աջակցող լինել տերորիստական ակտի։ Ես սրանում ուղղակի վստահ եմ, որովհետև երեկվանից շատ քաղաքացիներ են գրում, մտահոգություններ հայտնում և դրանք բնավ միայն մեր հետևորդները չեն, միայն մեզ ընտրողները չեն, դրանք խորը հիասթափված մարդիկ են, որոնք միգուցե այլընտրանք են տեսել իշխող ուժին, մեզ, նրանց մեջ, բայց երբեք չեն ցանկացել տերորիստներին աջակցեն։ Ինձ զարմացնում է այս պատմության մեջ ոչ թե այն, որ կարող էին նման գործողություններ արվել, որովհետև մենք 99 թվականին ևս տեսել ենք նման ահաբեկչություն, մենք 2008-ին ենք տեսել նմանատիպ գործողություն, մենք 2020 թվականի նոյեմբերի 9-ին ենք տեսել նմանատիպ գործողություն։ Ինձ ամենաշատը զարմացնում է, որ դա կարող է արվել եկեղեցականի ձեռամբ։ Այսինքն մենք այսքան տարի եկեղեցու ներսում սատանի ճտեր են, այսպես ասած, աճեցվել, բուծվել, որպեսզի վեր կենան ու ինչ-որ ահաբեկչական գործողություն պլանավորեն ու նմանատիպ դաժանությամբ։ Իսկ ինչ են նրանք պլանավորել։ Դուք գիտեք, որ Ազգային ժողովում խմբակցությունները կարող են հրավիրել հանրային լսումներ, որին հրավիրվում են դրսից մարդիկ։ Իրենց ցուցակով կարող են հարյուրավոր մարդիկ գան, և այդպիսի լսումներ եղել են նաև Ազգային ժողովում բազմաթիվ անգամ։ Եվ ձայնագրություններից պարզ է դառնում, որ նրանք պլանավորում էին նման լսում կազմակերպել երկու ընդդիմադիր խմբակցություններից, չգիտեմ, որ մեկի հետ կամ երկուսի հետ միասին, և հարյուրավոր մարդկանցով լցվել Ազգային ժողով, ներսում ջարդուփշուր անել, դրսում էլ ջարդուփշուր անողներ արդեն իսկ հավաքագրած էին նրանք, և պետք է դրսում, չգիտեմ, տարբեր գործողություններ իրականացնեին, օրինակ, ձյուրավառ հեղուկը լցնեին ու այրեին ավտոբուսներ, տրոլեյբուսներ, որտեղ սովորական քաղաքացիներ էին երթևեկում։ Հաստատ իրենք չեն երթևեկում, իրենք իրենց յաշիկներում, իրենց պադավատներով են և այլն։ Մեքենաներ, չգիտեմ, անիվները ծակել, ինչեր անել, ջարդուփշուր անել, ինչպես Բագրատ Գալստանյանն է ասում, քաոս ստեղծել երկրում։ Ահա այսպիսին էր հրեշավոր պլանը, հետո ստիպել իշխանությանը հրաժարական տալ և մեզ պատերի տակ գյուլել, մեր ընտանիքներին էլ տալ կոմպենսացիա, որ նրանց չեն սպանելու և մեր ընտանիքները կուրախանային։ Ահա այսպիսի ապագա են տեսնում մեր երկրի համար այս հրեշները։ Հիմա այդ մարդիկ կալանավորվեցին, կարող ենք ասել կամ ենթադրել, որ այսպիսով կանխվեց ահաբեկչությունը և նոր գործողությունների գնալու հնարավորությունը այդ ուժերի կողմից։ Դուք էլի մտահոգություններ ունեք, որ կարող են նոր գործողություններ նախաձեռնվել։ Դուք գիտեք, որ վերջին տարիներին սա կարծեմ երրորդն է ահաբեկչական գործողությունը նախապատրաստած, որը բացահայտում է մեր ուժային կառույցները, և նրանց միակ, չգիտեմ, իշխանության գալը, իրենց ազդեցությունը Հայաստանում տարածելը կամ Հայաստանի պետականության կորուստը, նրանց այս մի գործողությամբ դժվար նրանք հանգստանան, այսինքն նրանք անընդհատ փորձելու են, իսկ որ նրանք չեն կարող նորմալ ձևով գալ իշխանության, սա փաստ է։ Երբեք նախկին ուժերը արդար ընտրություններով չեն եկել իշխանության։ Միշտ են զավթումների, հոկտեմբերի 27-ների և այլնի արդյունքում է եղել նրանց իշխանության մնալը։ Այնպես որ, բայց ես ունեմ նաև հանգստություն, որովհետև ես տեսնում եմ, որ մեր ուժային կառույցները տիրապետում են իրավիճակին և վստահ եմ, որ հաջորդիվ նրանց պլանները ևս նույն կերպ կձախողվեն։ Տիկին Հակոբյան, ձեր կուսակից ընկերներից Գագիկ Մելքոնյանը այս ամենի հետևում տեսնում է Մոսկվային, ասում է Կրեմլի պլանն էր հեղաշրջման։ Հիմա եթե դուք կիսում եք այդ կարծիքը, ի՞նչ եք կարծում, ինչու պետք է Մոսկվան ձգտի Հայաստանում իշխանափոխություն իրականացնել։ Ես իմ ավագ գործընկերոջ խոսքերը չեմ ուզում մեծ հաշվով մեկնաբանել։ Մենք տեսանք որոշ պատգամավորներ իհարկե հայտարարություն տեսանք, որը մեզ էլ է մտահոգում, բայց Պեսկովի հայտարարությունն էլ տեսանք, որը որ ուրախ էր, որ կանխվել է նման դեպքը եւ որ իրեն պետք է, որ Հայաստանը լինի կայուն եւ ծաղկող երկիր իբրեւ իր Ռուսաստանի գործընկեր։ Ես այս հայտարարությունների վրա կարող եմ հիմնվել եւ բնականաբար նախաքննական ոչ մի գաղտնիքի չեմ տիրապետում, այնպիսի գաղտնիքի չեմ տիրապետում, որը քաղաքացին եւս չի նույն ինֆորմացիան է մեծ հաշվով ինձ մոտ, այնպես որ ավել բան չեմ կարող ասեմ, ինչ որ գիտենք երեկվանից։ Չեք կարող ասել, այսինքն չեք կարող նաև բացառել կամ չբացառել Մոսկվայում։ Ոչինչ հնարավոր չէ բացառել, բայց ես հիմքեր էլ չունեմ նման հայտարարություններ անելու։ Այս դեպքում չունեմ։ Օրինակ, տեսաք, Սամվել Կարապետյանի ձերբակալման ժամանակ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորներ, պաշտոնական եւ ոչ պաշտոնական խոսափողներ տարբեր հայտարարություններով հանդես եկան եւ այս դեպքում նրանք մեր ներքին գործերին խառնվելու որոշակի փորձեր արեցին, կոչ անելով մեր ժողովրդին ոտքի կանգնել, իշխանություն փոխել, չգիտեմ ինչեր անել, ինչի հետ կապված մեր արտգործնախարարությունը նոտա է ուղարկել եւ մեր մտահոգությունները եւ զայրույթը դրա հետ կապված փոխանցել է։ Օրինակ, այս դեպքում կարող եմ հստակ ասել, որ Ռուսաստանի Դաշնությունը այնպիսի հայտարարություններ էր անում, որը որ չպետք է անի մյուս երկրի հետ կապված ցանկացած երկիր։ Ինչ վերաբերում է այս իրավիճակին, մենք պաշտոնական ունենք Պեսկովի հայտարարությունը, ինչպես ասացի, որը չեմ դիտարկում որպես հետք։ Քանի դեռ այդ ձայնագրությունները հրապարակված չէին, այդ պլանը հայտնաբերված չէր, փորձագիտական վերլուծական դաշտում առաջացած այդ լարվածությունը կապում էին Փաշինյանի Թուրքիա այցի հետ։ Հիմա որքանով կապ կա Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու գործող իշխանությունների այդ ձգտումների հետ այս ամենը, այն ինչ որ կատարվում է։ Գիտեք, մշտապես, եթե հետ գնանք, նախորդ երեք իշխանությունները եւս քայլեր ձեռնարկել են եւ գոնե ցանկություն ունեցել են, որպեսզի հայ-թուրքական հարաբերությունները ի վերջո կարգավորվի եւ Թուրքիան բացի սահմանը։ Սակայն դե գիտեք, որ երբեմն մոտ ենք եղել, երբեմն շատ ենք հեռացել այդ ցանկությունից, եւ եթե անգամ կան որոշակի քննադատական խոսքեր, որոնք շատ բարձր չեն հնչում, ապա միայն խանդի տեսքով, որովհետև ակնհայտ է, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը, սահմանի բացումը դա մեր երկրի շահերից է բխում, մեր քաղաքացիների շահերից է բխում, տնտեսական մեծ հնարավորություններ է բացում մեզ համար, եւ այս առումով լուրջ քննադատություն ես երբևէ չեմ տեսել։ Եթե եղել են որոշակի տենց կծմծոցներ, ապա միայն խանդի դրսևորումներ կարող է լինել, եւ ես սա այդքան էլ չեմ կարող կապել Թուրքիայում վարչապետի հյուրընկալության այս օրերի իրադարձությունների հետ։ Ո՞րն է առաջին նախագահի շահը այս ամենում։ Մենք տեսնում ենք, որ նա հստակ դիրքավորված է հակառակ կողմում, երեկ էլ ավելին առանձնատանը ընդունել է ամենայն հայոց կաթողիկոսին։ Գիտեք, ինձ համար գոնե անակնկալ էր առաջին նախագահի նախորդիվ արած հայտարարությունը, որովհետև նա գոնե այն քաղաքական լիդերն էր ժամանակին, որը որ մարտի 1-ի հետ կապված, հա, ամենաշատը իրեն էր այդ նախկին իշխանությունը հարվածել, այդ նույն կաթողիկոսը, երբ որ քաղաքացիների եւ զինվորականների բանակի միջև բախում էր Երևանի կենտրոնում, այդ կաթողիկոսը դուրս չեկավ ու կանգնի ժողովրդի եւ տանկերի միջև, էլի, զենքերի եւ ժողովրդի միջև, եւ ինձ համար այս հարցում համախոհությունը գոնե հասկանալի չէ, որովհետեւ Լևոն Տեր-Պետրոսյանը այն գործիչն էր, որը որ օրինակ արգելել է Հայաստանում օրինակ Դաշնակցության գործունեությունը, հա։ Այսօր ինքը համարժեք է քայլում այդ ուժի հետ։ Ես կարծում եմ Լևոն Տեր-Պետրոսյանը մեծ հաշվով շատ բան արդեն չի գիտակցում իր գործողությունների հետ կապված։ Ես այսքանը կարող եմ ասել, որովհետև տրամաբանություն չեմ տեսնում նրա գործողություններում ու հայտարարություններում, որը երևի թե ինքն է անում։ Հիմա Փաշինյանը այսօր էլ գրառմամբ անդրադարձել է կաթողիկոսին եւ գրել է, եթե ինքնակամ չհեռանա, Հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավոր հոտը նրան կհեռացնի քրիստոնեաբար։ Սա ենթադրենք, որ կոչ է հավատավորներին բողոքի ակցիաներ օրինակ սկսելու կաթողիկոսի դեմ։ Ես չեմ կարծում սա բան է, տենց ինչ-որ գործողության կոչ է, գիտեք, որ վարչապետը դրա հետ կապված որոշակի այդ խմբի ձևավորման աշխատանքներ է իրականացնում, շատ դիմումներ կան դրա հետ կապված, վեհափառի ընտրության գործում իհարկե կան կոնկրետ մեխանիզմներ, որտեղ աշխարհիկ մարդիկ, քաղաքացիները եւս ունեն մասնակցություն եւ որպես քրիստոնյա մարդիկ, քաղաքացիները եւս կարող են իրենց ձայնը բարձրացնել։ Եւ այն հիմնավորումները, այն բողոքները, որը կան նրա հետ կապված, որ Կտրիչ Ներսիսյանը չի կարող լինել կաթողիկոս, դրանք այնքան հիմնավոր են, որ մենք հույս ունենք, որ նա այս ամենը հաշվի կառնի եւ առանց էլ ավելի բարձր բղավոցների եւ հիմքերի աղաղակման ինքնուրույն կհասկանա, որ ճիշտը քրիստոնեաբար հեռանալն է։ Դուք այդպիսի հույս ունեք։ Ես որպես քրիստոնյա միգուցե մոլորության մեջ եմ, բայց այդպիսի հույս ունեմ, որ պետք է, որովհետեւ տեսեք, տարիներով եկեղեցին խառնվել է քաղաքական գործերին, ինչի իրավունքը որ չուներ։ Հայտարարություններ է հանդես եկել, որով պահանջել է վարչապետի հրաժարական, որով ազգակործան է համարել, օրինակ, սահմանազատման գործընթացը։ Տարբեր գործողություններում է նա ներգրաված եղել։ Նրա մի թեմի առաջնորդը, օրինակ, կոչ էր անում ռազմական հեղաշրջում անել Շիրակի թեմի առաջնորդը, եւ այս մարդը ոչ մի հայտարարությամբ հանդես չեկավ։ Բայց ուզում եմ հիշեցնել, որ Էստոնիայի թեմի առաջնորդը, երբ որ օրհնեց վարչապետի խաղաղության, այսպես ասած, ուղին, այս դեպքում եկեղեցին հանդես եկավ հայտարարությամբ, որ չի կիսում, դա ընդհանուր եկեղեցու կարծիքը չի, դա մի անհատի կարծիքն է։ Այսինքն կարող ենք վստահաբար ասել, որ հեղաշրջման հայտարարությունը նա ողջունել է, համակարծիք է եղել, եթե հակադարձ հայտարարությամբ հանդես չի եկել։ Մյուս դեպքում նրա մյուս թեմի առաջնորդը, ինչպես երեկ տեսանք, ենթադրաբար կազմակերպել էր տերորիստական ակտ Հայաստանում եւ սրա հետ կապված եւս մենք երեկ տեսանք, որ եկեղեցին հայտարարությամբ հանդես եկավ, որով էլի աջակցական խոսքեր էր ասում եւ ոչ մի քննադատություն մեր երկրում տերորիստական ակտ կազմակերպելու այս կասկածների, շատ հիմնավոր կասկածների հետ կապված։ Էլ չեմ ասում, որ նա մեկ տարի, տարի ու կես առաջ օրհնում էր այդ նույն տերորիստի, այդ սրբապիղծ Բագրատ Գալստանյանի սկսած այդ մի քիչ ամոթ է ասել, բայց սրբազան շարժումը։ Հիշում եք, ասում էր, որ օրհնում է այդ շարժումը։ Հիմա այսքան խառնվելուց հետո ամեն ինչին, թողնելով եկեղեցու ներսում իր ունեցած բազմաթիվ խնդիրները, որ ինքը պարտավորություն ունի լուծելու, բայց ոչինչ չի անում, ու նաև դա գիտեք ինչով է բացատրվում, նաև ինչ որ ցանկ էր հայտնաբերվել երեկվա խուզարկությունների արդյունքում, որտեղ արդեն իսկ պաշտոններ էին բաժանված եւ որոշակի պաշտոնյաների դեպքում իհարկե կային սուրբերի անուններ եւ կային տեղեր, որտեղ գրած էր սուրբ, բայց թե ով է, կապ չունի, այսինքն ինչ որ բան է, ինչ որ դիլ է, պայմանավորվածություն է, իշխանության գալու եւ իշխանությունը կիսելու։ Սրա մասին է խոսքը։ Ինչի իրավունքը սահմանադրությամբ չունի եկեղեցին։ Հասկանում եք։ Այս ամեն ինչը բացատրվում է սրանով։ Նրանք ուղղակի աթոռ են ուզում, վեր ընկնեն վրան, հա, կամ չգիտեմ, ինչ որ ասում են, մենք հետ կուզենք մեր եկեղեցու հողերը, չգիտեմ ինչերը, ինչ են ուզում, ինչ են ուզում անել Հայաստանում։ Չէ՞ որ Հայաստանում կան գերակշիռ մասը քրիստոնյա է, բայց շատ մարդիկ ունեն, օրինակ, դավանանքի ազատության իրավունք, եւ որոշներ ունեն այլ դավանանք, որոշները աթեիստ են եւ այլն, բայց ամբողջ հայ ազգը եկել է կոնսենսուսի եւ ամբողջ այդ եկեղեցական մեր ժառանգությունը, ամեն ինչը հանձնել է հայ առաքելական սուրբ եկեղեցու տնօրինմանը, նրան տալով հատուկ կարգավիճակ մեր երկրում։ Եվ սա արդյոք չի նշանակում նախ, որ պետք է թափանցիկ գործի եկեղեցին իր հոտի գոնե հանդեպ լինելու համար արդար, եւ երկրորդը, որ գոնե պարտավոր է այս պետական կառույցների, մեր փաստաթղթերի օրինականությունը պահել։ Օրինակ, սահմանադրության այդ կետը պահել եւ չխառնվել քաղաքական գործերին։ Բայց այսօր իրենք բան են, պաշտոններ են կիսում։ Մեկը չգիտեմ ինչ նախարար է, մեկը հələ դեռ չգիտեն ով է, բայց հաստատ սուրբ է։